Նախորդ ճեպազրույցի ժամանակ ձեր խմբակցության անդամ պարոն Կարնիկ Դանիելյանը հայտարարեց, որ դուք նույնպես սոցիոլոգիական ներքին հարցումներ եք արել եւ բավականին լավ արդյունքներ եք արձանագրել։ Ինչն է պատճառը, Տիկին Վարդանյան, որ չեք հրապարակում այդ հարցումները, եթե այդքան բարենպաստ պատկեր է ձեզ համար ձևավորվել։ Երկրորդ հարցը վերաբերում է ձեր ընդդիմադիր գործընկերների կողմից ձեր հասցեին վերջին շրջանում ակտիվացած կոշտ քննադատությանը, վստահ եմ հետևել եք հատկապես երրորդ նախագահի թիմից ձեզ ուղված կշտամբանքներին, որ դուք մասնակցելով խորհրդարանական ընտրություններին պառակտում եք ընդդիմադիր դաշտը, ավելին փոշիացնելու եք ընդդիմադիր բևեռի ձայները։ Այս կշտամբանքներին պատասխան ինչ կասեք եւ երեք ձեր մեկ այլ գործընկեր պարոն Իշխան Սաղաթելյանը ենթադրում եմ հայրենադարձների հետ երկրորդ նախագահի հետ հանդիպման շրջանակներում հայտարարել է, մեջբերում եմ, հստակ հայտարարել ենք, որ ընդդիմադիր դաշտում մենք չունենք թիրախներ, մեր թիրախը օրվա վարչախումբն է, իսկ ընդդիմադիր դաշտի ուժերը մեր գործընկերներն են, պայքարի ընկերները։ Բայց հաճախ մեր այս կոչը այլ կերպ է մեկնաբանվում եւ դաշտում հայտնված ինչ որ նորեկներ, չեմ հասկանում, մեր դեմ են պայքարում, թե այսօրվա իշխանության։ Պարոն Իշխան Սաղաթելյանը ում նկատի ունի նորեկներ ասելով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցումների հետ կապված քաղաքական ուժը հուսով եմ Հայաստանում դեռ ազատությունը կա հարցումներ իրականացնելու իր համար ու հրապարակել չհրապարակելը իր որոշման տիրույթում է մենք հարցումներ իրականացնում ենք մեզ համար տեսնելու մեր որ նարատիվները ինչպես են աշխատում եւ որ ուղղությամբ պիտի շարունակենք աշխատանքները եթե ձեզ շատ են հետաքրքրում հարցումների արդյունքները հենց հիմա հրապարակեմ դրանցից մի դրվագ ըստ հարցումների ոչ միայն մեր իրականացած բայց նաեւ մեր իրականացրած Նիկոլ Փաշինյանը ոչ միայն չի կարողանում ձևավորել մեծամասնություն այլ նաև ընդդիմադիր ուժերը այս պահին հանրագումարում ունեն ավելի շատ արդյունք, ունեն ավելի շատ ձայներ, քան Նիկոլ Փաշինյանը։ Կոնկրետ արդյունք հրապարակեցի։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, որը քննադատությանը շատ խորհրդանշական է, որ Civic-ը այս հարցը ուղղում, դրան էլ շատ ուղիղ պատասխանեմ, մենք ի տարբերություն իշխող ուժի շատ տոլերանտ ենք ցանկացած քննադատության, քննարկման ու բազմակարծության համար ու որևէ խնդիր չենք տեսնում դրա մեջ, որ երբ նպատակահարմար ենք համարում, պատասխանում ենք դրան, առանց մարդկանց ոչիլ անվանելու, առանց մարդկանց պիտակավորումների, առանց ԱԱԾ լցնելու սպառնալիքների, որովհետև իրականում ունենք այդ արժեքները բազմակարծության, ժողովրդավարության ու քննարկումների բնական է ընտրությունների նախաշեմը տարբեր քաղաքական ուժեր ունեն տարբեր դիրքավորումներ ամեն մեկը փորձում է արդարացնել իր դիրքավորումը մեր իսկ սահուն անցնելով երրորդ հարցին այնինչ դուք ընթերցեցիք մեջբերումը Իշխան Սաղաթելյանից դա մեր կարող եք համարել մանիֆեստն է դա հնչեցվել է նաև դաշինքի մասին հայտարարման միջոցառմանը պաշտոնապես եթե կան ուժեր ում համար դաշտում լինելու մնալու համար թիրախ պիտի լինեն ընդդիմադիրները, երևի կան այդպիսիները, մեր համար ընդդիմադիրները թիրախ չեն, մենք կարծում ենք դա ուժերի վատնում է այդ ուղղությամբ որևէ ջանք դնելը, կենտրոնացած ենք բացառապես իշխող ուժի վերարտադրությունը կանխելուն, մեր ամբողջ ջանքերը այդտեղ են ուղղված, եթե կհնչի այնպիսի ասելիք, մեղադրանք մեր նկատմամբ, որը կհամարենք, որ արժանի է պատասխանի, դրան պատասխանում ենք։ Ընդհանուր առմամբ որևէ տարօրինակ բան չկա, որ տարբեր քաղաքական ուժեր կարող են քննադատել միմյանց, կարող են ինչ-որ կարծիք հնչեցնել։ Հենց դրա համար էլ մենք տարբեր քաղաքական ուժեր ենք։ Հիմա կհարցնեն մնացած ձեր գործընկերները, ժամանակ մնա դուք անպայման կլրացնեք։ Խնդիր չկա։ Ընդդիմադիր դաշտը պառակտելու, ընդդիմության ձայները փոշիացնելու հետ կապված դիտարկմանը ինչպես կարձագանք եք որտեղ։ Սիրով արձագանք եմ, ի տարբերություն իշխանական դաշտի, որտեղ կա մեկ ուժ եւ որևէ այլ ուժ չի հաղթարում շեմը, ընդդիմադիր դաշտը, սիրելի քաղաքացիներ, ձեզ ընձեռնում է ըստ ձեր ճաշակի, ըստ ձեր համոզումի քվեարկելու հնարավորություն, ընդդիմադիր դաշտը մեկ ուժից բաղկացած չէ, ընդդիմադիր դաշտը բազմազան է եւ դրանով կարող է մոբիլիզացնել տարբեր շերտեր, այնպես որ սիրելի քաղաքացիներ ազատ եք ընտրել այն ուժին, ով ձեզ դուր է գալիս։ Եթե Հայաստան խմբակցությանն է վերաբերում ձայները փոշիացնելու մեղադրանքը, կարող եմ վստահեցնել բոլորին, որ այդպիսի վտանգ
ընդհանրապես չկա, ես վստահ եմ, որ դրա մասին ընտրությունների արդյունքները իհարկե կվկայեն, բայց դրա մասին վստահաբար կվկայեն նաև բոլոր այն հարցումները, որոնք կհրապարակվեն, եւ ընդհանրապես շատ հետաքրքիր կլինի այդ մարդկանց դեմքին նայել հունիսի 8-ին։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։